Mr. Line, Hamov Jur, Pat Makanah Puritz. Բարև ձեզ, շնորհակալություն հրավերի համար, որական թոշակառուների խնդիրները գնալով բարդանում են նաև կյանքը, քանի որ ամեն ինչ փլվում է, քանդվում է, այսօրվա դրությամբ նույնիսկ թոշակառու գյուղացին ապահովված չի, որ կարող է իր բերքը վաճառի։ Ինչ վերաբերվում է նոր օրենքով, ընդունված օրենքով քարտային, այսինքն թոշակային քարտով գնումներին, որը բարձրացրել են 15%, խայտառակ վիճակ է կատարվում, մարդը փաստորեն, եթե կոմունալ է մուծում, կոմունալ մուծելու համար նրա այդ 15% զամբյուղի վրա չի անդրադառնում, որպեսզի հավելյալ կարողանա որոշ գումար բարձրացնել, այսինքն ստանա, որ նորից կարողանա ծախսի։ Անպայման պետք է գնումներ կատարես, թոշակառուի գնումը օբյեկտն էլ ընդհանրապես հանդիսանում է կամ Մայրաթորի տերտեր բեի խանութները, այսինքն այդ ցանցը ոնց էր գուշում, զովքը, կամ լֆիկ սամոյի սիտիները, որտեղ թե մեկում, թե մյուսում անվորակ արտադրանքա, ժամկետը անցած, այդ որը ռեկլամ են անում, գտեք ժամկետն անցած ապրանք, մենքը փոխատուցենք, այդ ձևի բան չկա, լրիվ ապրանքներ ժամկետ անցեն։ Նույն երկու օրվա ժամկետ անց կաթը, որ խմում ես, փորձեք նույն օրվա բերած կաթը խմեք, նույն բանն է, ոչ մի տարբերություն, եթե բիոանալիզ էլ անենք, նույն պարունակությունն է, նույն թթվածությունն է մեջը։ Երկու կատն էլ շատ հաջողությամբ եռացնելու դեպքում կտրվում է։ Նու մի խոսքով, հենց որ այդ զամբյուղ կոչեցյալը, այսինքն սնունդի վրա ծախսելը, դա նորից մտածված է իրանց հարստացման համար։ Վերադառնանք մեր թոշակառուներին, որոնք մեքենա են վարում, ես խնդրեցի Արփինեին, օրերտ Արփինեին, որ մի օր մենք կնկարահանենք անպայման փողոցային երթևեկության մեջ գտնվող մեր տաքսի վարող թոշակառուներին, որոնք չեն կարողանում կարմիր գծերի վրա կայանեն, քանի որ տուգանքներ է գալի ահավոր, իսկ մարդը դուս է գալիս, որպեսզի իր թոշակի վրա ավելացնի 2 կոպեկ, որ կարողանա գոյությունը պաշտպանել, տան վարձմուծել, սնվել, չգիտեմ, թոռան համար մի հատիկ սովորական կոնֆետ գնի, ինչ-որ մի բան, բայց չէ, Ավինյանին անպայման պարտադիր թոշակառուն պետք է կարմիր գիծ մուծի, այդ կարմիր գծերը տնից տես բերե Ավինյան, հա, ամոթը, արա ամոթը, այդ լակոտ, լուրջ եմ ասում ամոթը, մի քիչ խելքի արի, թոշակառուների վրից այդ կարմիր գծերը հան, լուրջ բան եմ ասում, ասես լակոտ ձևի կառավարել չիլնի ես երկիրը, փոսերը եպես լցելու, որտե նայում ես փոցը, որտե նայում ես ճակածը, արածը տասվածն արդեն քանդվում է, հերիք եղավ, մի քիչ երկիրը կարգի բերեք, թե լի քանդելու տեղերքը,
Ամեն օր այսքան ասել չի լինի։ Ես չգիտեմ, թոշակառուների հարցը դնես, պլյուս ձևով լուծես այդ հարցը։ Կարմիր գծերի հարցը թոշակառուների վրից քանես։ Ուզում ես տրակի, ուզում ես ճակի, ուզում ես ենթարկվի Փաշինյանին, ուզում ես մի ենթարկվի, պետք է հանես։ Ոչ մի կարմիր գիծ։ Ես որ ռեպորտաժը պատրաստեցի, ուրիշ ձև եմ խոսալու հետդ։ Կարմիր գծերի հաշվով։ Տրանսպորտին անդրադառնանք։ Ինչի համար թոշակառուների համար ոչ մի օրենք չես ընդունում, որ տրանսպորտի ձրի օգտվեն։ Այսա թանգացում նրելու է, ասել ես 9000 մուծեք, 1000 անգամ երթևեք ես։ Այդպես բան չկա։ Թոշակառուն կարող է 5 անգամ օգտվում ամբողջ իր մի ամսվա մեջ։ 9000 ինչի համար մուծի։ Թե դու կհորնում, որ արշինով ես չապում, որ ինչով ուզեն կարան պռան, ուր ուզեն գնան, կողքի թարևանին նայելը։ Կարում է ապրել կողքի թարևան թոշակառուն։ Թե ձեր համար, դեն որ ասում են պոֆիկ էլի, մենք ունենք, կարում ենք, չունեցողնը թող գնա մեռնի։ Մեկա ձեր ոհմակը շուտով վերանալու է։ Ձերը կառավարություն չի, ձերը ոհմակը։ Սկսված Փաշինյանից, վերջացրած մինչև ամենավերջի Պաշտոնյան։ Իրեք ամիսա ինձ սոցապ նախարարությունը պատասխանելու է, պատասխան է տալու որոշ հարցերի, որ հանդիպումը մայիսի 16-ին է եղել։ Հիմա ինչը, օգոստոսի 17-ը, ուղիղ 3 ամիս, մտնում ես, ասում ալա պատասխան չկա։ Ինչի, մի է թոշակառու դժվար էր ծերանոց տեղադրել։ Հա, եկո ձեր հորնումորը ծերանոց չեն ընդունելու, որ ձեզի վերածրին որպի նման են մնալու։ Են որպերը խեկը ոնց են, այդ են ձեզ ծնողներն են ընդնելու։ Այդ օրը հեռու չի, շատ շուտ գալու է։ Առողջապահության նախարարությունից էլ են գրառում արել։ Այդ անկոլոգիայի հիվանդները տելիրավունք չունեն, հա, ով հասցրեց պետ պատվերով կապրի, ով չհասցրեց թող մեռնի, հա։ Արա, ես ինչ է ձեր վիճակը, ես ինչ ողբալի վիճակի մեջ եք։ Սենց ողբալի ղեկավարություն ես ոչ մի երկրում չեմ տեսել։ Հա, չնայած կա, Ռուսաստան էլ է տենց, բա հո լավից հայերը օրինակ չեն վերցնի, միշտ վատից, միշտ իրանց պապաներից, այդ վատ պապաներից, որոնք վերևները նստած կառավարում են։ Տավականու անդամ Անա Խուդավերցյանը, գնացելա ծերանոց, ահավոր վիճակ, Վարդան Ղուկասյանից ես իմացա, շատ ահավոր վիճակը։ Ինձ ծերանոցները չեն թողում այցելել, քանի որ, ոնց ասեմ, թոշակառուների միության նախագահն իրավունք չունի ծերանոց այցելելու, բայց ինչի՞։ Ես հարցնում եմ, ղեկավարությանը հարցնում եմ, ինչի իրավունք չունեմ ես ծերանոց այցելելու։ Դե որ Պարիսպից ընկում են, արդեն ծեր չեն, իմ հովանավորության տակ չեն։ Դե այնքան շատ է բացերը, որ կարողա գնամ տենամ, ուրիշ բաներ խոսում։ Խելքի եկեք, խելքները հավաքի գլուխներդ։ Ես լուրջ եմ ասում, խելքները հավաքեք գլուխներդ։ Պատի ծակից դուս եկած որբեր չեք, ծնողից ծնած եք, եկո չէ մյուսոր ձեր ծնողներն են այդ օրին ընդնելու։ Փողոցները քաշ են գալու, սկի ծերանոցը չընդունեն։ Լուրջ եմ ասում, ձեր երեխեքն էլ ապակա չունեն։ Կարծում եք ապագա ունեն, չէ, չունեն։
որովհետև մատով եմ ոնց են ասում, ծույց են տալու, որ այս է այս ինչի որդինա, այս է այս ինչի զավակնա։ Հուսին է նման մի օրվա համար մի ապրեք, մտացեք երկրի մասին, երկիր այսա, ոչ թե որպանոց։ Արգելի թոշակառուն էր, ես բազմիցս ասել եմ, դուս եկեք, մի անգամ հավաքվենք, մի հատ ակցիա անցկացնենք, մի բան անենք, ես ստեղ խոսում եմ, դուք լսում եք, այ միջալյուց անդրադառնամ, առավոտյանից երեկոյան, որ նայեմ ես, դաշի գիշերվա կեսին, շատ ծերեր թափառում են, տուն են գնում, ես ինչ գործ են գնում, բարձանում այգի են նստում, պոլիկլինիկա ես գնում, թոշակառուի դարդի ստեղ չկա, սոցապներն ես գնում, թոշակառուների դարդի ստեղ չկա, լուրջ եմ ասում, որդե նայեմ ես, հերթերի մեջ խանութերի թոշակառու, ոնց նայեմ ես թոշակառու, երկու սերունդ կա, կամ մատխաշ, կամ թոշակառու, միջին խավ, գոյություն չունի Հայաստանում, բա որ այդքան սիրում եք, գիշերը մանգակ, սոցապ վազեք, բանը, փոստերը վազեք, ստեղ վազեք, ընդեղ վազեք, հերթ կանգնեք, մի անգամ դուս եկեք, միանանք, պայքարենք, ինչի չեք ուզում դուս գաք, 600,000 թոշակառուն 100 հոգի չի կարում դուս գա, որ իմ հետ պայքարի, ես ինչ ձև եք մտածում, ձեր համար էլ ապովիկ էլի, ինչ ուզում է թողելնի, պետության հերն էլ անիծած, սերունդի հերն էլ անիծած, պատմության հերն էլ անիծած, կրթության հերն էլ հետ անիծած, ահա որ վիճակ, բուեր ընդունվող չկա, 400 հոգի 10 տեղի համար դիմում էին տալի, մեր ջահել ժամանակները, իսկ հիմա նայեմ ես 10 տեղի համար 5 հոգի մարդ չկա, որովհետև դպրոցներում կրթություն չկա, մանկապարտեզում կրթություն չկա, ներեխեք հետ խոսում ես, արդեն նրանք այնքան մեծավար են խոսում, որ նրանց ոչ մի բան պետք չի սովորացնել, այսօրվա համար երևի այսքանը, Արփինե ջան, հարցեր կան։ Ես իմ հեռախոսի համարը նորից հիշացնեմ ձեզ, մի քաշվեք, զանգեք, ես ձեր թշնամին չեմ, 091-81-18-19, ինձ դիմեք, հիվանդության հարց կլնի, ինչ հարց կլնի, ես արդեն որոշել եմ սեպտեմբերից ուրիս ձեր պայքարեմ սրանց դեմը, եթե ես մի հարց ուղարկեցի խոսքի սոցաբաժին, ուրեմ պետք է այդ նամակից 30 օր անընդ մեջ ամեն օր նույն նամակը գնա իրանց, որ կարող է այդ դեպքում մի քիչ խելքի գան, այսքանը, տեսնում ձեզ, շնորհակալություն Արփինե ջան հրավերի համար։